Լրատվական ռադիոն ներկայացնում է։ Լրատվական ռադիոյի եթերում աշխատանքն է սկսում Կիսալուսնի Մարիամուտը հաղորդաշարը Գայանե Չոբանյանի բացակայությամբ, այսօր այն կվարեմ ես, Աթեն Միքայելյանս, և իհարկե տաղավարում է հաղորդման հեղինակը Միջին Արևելյան ուսումնասիրությունների կենտրոնի տնօրեն թուրքագետ Տիրան Լոկմակյոզյանը, բարև ձեզ։ Ակնհայտ է, որ խոսելու ենք Սիրիայի մասին, որովհետև այս օրերի լրահոսի ամենակարևոր թեման է, որքան էլ որ այս թեմային անդրադառնանք, քննարկենք միևնույն է, ասպեկտները շատ են։ Իհարկե, այստեղ նաև Թուրքիան մեծ շանս տեսավ, ինչպես միշտ, և իրաքյան ժամանակել Թուրքիան նման քայլեր էր արել, երբ որ Ամերիկան մտնում էր Իրաք, Օզալի ժամանակները դեռ, Օզալը շատ մեծ ոգևորությամբ, թե մեկ ենք տնելու, երեք շահելու ենք, այսինքն շատ լավ շահավետ ենք դուրս գալու բանով, լոզունգով, փորձեց ինքն էլ խառնվել Իրաքի գործերի մեջ, սակայն Ամերիկան, իհարկե, Ամերիկյան ըմբռնումն է, որ մարդու կամ ինչ տարբեր երկրների, տարբեր ազգերի մտածածը արդեն չարդահայտած, գիտի թե ով ինչ է մտածում, ինչ է ուզում, իմանալով Թուրքիայի նկարտումները, չթողեց, որ Թուրքիան Իրաք մտնի, և դրանով կանխեց։ Սակայն Սիրիայի խնդրում նորից Թուրքիան ակտիվացավ, այս անգամ Էրդողանը ոչ թե Օզալը, և Էրդողանը իր մշտական այդ թաղի լավ դղու այդ վերաբերմունքով փորձեց ինչ-որ բաներ անել, Ամերիկան մի քիչ թողեց, եւ այլն, ու վերջում հասանք այն գետին, որ Ամերիկան իր գործերը կատարած նկատելով դադարեց ինչ-որ մի շրջան Թուրքիայի սահմանի մոտ 30 կիլոմետրանոց շրջանը տատարկեց, ու զինվորները քաշեց ընդեղեց, սակայն իհարկե այստեղ շատ հետաքրքիր է, 30 կիլոմետրից ընդգով ամերիկյան ուժեր դեռ կանգնած է, քրդերի խնդիրն էլ մաքրեց, գիտեք Դիարբակրի դեպքերը և մյուս քաղաքների դեպքերը, Դիարբակրի քաղաքի ներքին քաղաքը, հին քաղաքը մինչև այսօր էլ տատարկ է, մարդ չի ապրում այնտեղ, բոլորին կոտորեցին, քշեցին, բոլոր դները, բաները գետնին հավասարացրին, մի հատ տեսնենք ֆուտբոլի դաշտեր են գոյացած այնտեղ, եթե մեկը ասենք մի 5 տարի, 10 տարի առաջ գնացած լինի Դիարբակր, օրինակ ես գնացել տեսել եմ, ու այսօրվա այդ նկարները տեսնեք, ապշի թե այս ուր գնաց ես քաղաքը, այս շենքերը, դները, բանը, փողոցները, նեղ փողոցները եւ այն չկան, ֆուտբոլի դաշտեր են այնտեղ, եւ մինչեւ այսօր էլ մարդ չի ապրում այնտեղ, եւ ներքին խնդիրները լուծեց, քրդերի ուժը կոտորեց, այ հիմի կարող է հանգիստ դրսի քրդերի ուժը կոտորելու անցնի, և այստեղ ինչ-որ մի համաձայնություն եկավ Ամերիկայի հետ, Ամերիկան իր գործը կատարեց, և քրդերին օգտագործած լաթի նման, կտորի նման շպրտեց Թուրքի առաջը, որ Թուրքը հարձակվի հոշոտի։ Պարոն Լոկմակյոզյան, կարծում եք Թուրքիան ամբողջովին լուծել է իր ներսի քրդերի հարցը, այսինքն ամբողջությամբ կոտրել է Դիարբերքի օրինակով, այսինքն իրավիճակն օգտագործելով արդյոք Թուրքիայի ներսի քրդերը չեն սկսի, այսպես ներսից Թուրքիան քանդել, չասեմ, գուցե շատ քանդելը շատ ծայրահեղ կնչի, բայց ամեն դեպքում անհանգստություն պատճառել։ Այդ մտավախությունը իհարկե կա, սակայն դա գլինի միայն այն ժամանակ, եթե Թուրքիան ինչ-որ պարտություն կրի։ Ինչպես Էրդողանին հաջողվեց անել մի բան, որը իր նախորդները, այ ձեր խոսքով, հա, նախորդներին չհաջողվեց անել նույն իրաքյան պատերազմի ժամանակ։ Այդ ո՞րն է Էրդողանի ուժը։ Հաղորդումն ամբողջությամբ հասանելի է լրատվական ռադիոյի բաժանորդներին։ Բաժանորդագրվեք 1, 6 կամ 12 ամսով և ստացեք այս և բոլոր մնացած մեր ռադիո հաղորդումները նաև դիտելու հնարավորություն։ Բաժանորդագրությունից առաջացող հասույթը լրատվական ռադիոյի ֆինանսական անկախության և խոսքի ազատության երաշխիքն է։